Քոչարյանը շատ լավ գիտակցում է, որ իր շուրջը մնացել են միայն իր հետ հանցավոր թելերով կապվածներ են և մի քանի կոպեկով ծախվող ստրուկները։ Նարին Փայլակյան։ Նարին Փայլակյանը իր էջում գրել է. Ընդդիմությունը բարձր ամբիոններից հայտարարում է, թե Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է պահանջում, սակայն դա միայն խոսքեր են, իրականում նրանք լավ գիտակցում են, որ եթե Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա ու նոր ընտրություններ լինեն, էլի իրենք պարտվելու են, որ օրինական ճանապարհով իրենք իշխանության գալու շանսեր չունեն։ Ռոբերտ Քոչարյանի իշխանության գալու միակ մեկ ճանապարհ ունի՝ իշխանափոխություն ցանկացած միջոցներով ընդհուպ մինչև նոր հոկտեմբերի 27։ Նա գիտակցում է, որ իր շուրջը մնացել են միայն իր մեկ տասնյակ հանցավոր թելերով կապվածներ են և մի քանի կոպեկով ծախվող ստրուկները։ Ռոբերտ Քոչարյանին չեն ընտրի անգամ նրանք, ովքեր ատում են Փաշինյանին։ Քյուր կարծիք է ձևավորվել, թե հասարակությունը բաժանվել է երկու մասի՝ Ռոբերտ Քոչարյանի կողմնակիցներ և Փաշինյանի կողմնակիցներ, իսկ իրականում այս երկուսի միջև կա մի երրորդ ճակատ, որը ոչ նրան է սատարում, ոչ նրան։ Սա այն հատվածն է, որը կամ ոչ մեկի չի ընտրի, կամ եթե ստիպված լինի ընտրելու երկուսից մեկին, կգնա և կընտրի Նիկոլ Փաշինյանին, որովհետև այս երրորդ ճակատի ազգի ճնշող մեծամասնությունը ինչքան էլ դժգոհ է այս իշխանություններից, այնուամենայնիվ գիտակցում է, որ այս 44-օրյա պատերազմը և ՀՀ ներկա իրավիճակը Քոչարյանի սխալ կառավարման հետևանքն է։ Որ երկիրն ու բանակը ծախել, բաժանել, հոշոտել, թուլացրել է Քոչարյանը, իսկ Սերժ Սարգսյանը ընդհանրապես խամաճիկ էր Քոչարյանի ձեռքում, դեֆակտո 30 տարի երկրի ղեկին Քոչարյանն էր, իսկ Սերժը հենց այն հանցավոր թելերով իր հետ կապվածներից մեկն է։ Սրանք բոլորն իրար ատում են, քանի որ իրար վրա այնքան կոմպրոմատ ունեն, որ եթե հանկարծ մեկը բերանը բացի, բոլորով կկործանվեն, ու դրա համար ցուցադրական իրար սատարում են, բայց առաջինիսկ ամենաչնչին շանս ի դեպքում իրար կհոշոտեն, իրար կոկորտ կկրծեն, արյունն էլ կխմեն։ Հենց այս հանգամանքը հստակ գիտակցելով քոչարյանականները օրինական ընտրություններ չեն ցանկանում, այնպես որ ազգային ժողովի բարձրախոսից հնչեցված այն միտքը, թե ընդդիմությունը Նիկոլ Փաշինյանի հետ կքննարկի միայն նրա հրաժարականի պայմանները, ընդհանրապես թատրոն է։ Իմ խորին համոզմամբ, եթե արժանիստերը էլ ուղիղ եթերով չհերարցակվեն և ընդդիմությունը զրկվի իրենց ապահարող հանդիսատեսից, պարզապես կլռի, ստիպված կլինի դերից դուրս գալ։ Երբ ազգովի հեղափոխություն իրականացրեցինք, թերևս ոչ մեկս, անգամ Նիկոլ Փաշինյանը խոստովանեց. «Չգիտենք, չենք պատկերացնում, որ Հայաստանը այսքան խորն է խրված ճահճի մեջ, որ այս աստիճան է հոշոտված և հյուծված»։ Ոչ մի բանական էակ չէր կարող պատկերացնել, որ նախորդ իշխանությունները դաժանաբար սպանել են արյան գնով ձեռք բերված Արցախը, Հայաստանը, երազանքը, մսխել Հայաստանի Հանրապետության անկախությունն ու պետականությունը։ Չգիտենք, որ Հայաստանի կայունությունը անգամ զրոյական կետից ցածր է, անգամ հստակ սահմաններ չունի։ Չգիտենք, որ որպես ժառանգություն մեզ 44-օրյա պատերազմ են թողել և հեղափոխությունից հետո ոչ թե առաջ գնալու, այլ գոյատևման համար ենք պայքարելու։ Չգիտենք, չենք պատկերացնում, հիմա արդեն գիտենք, թե ինչ մարտահրավերների առաջ է կանգնած մեր հայրենիքը, ու բարեբախտաբար ազգի ճնշող մեծամասնությունը հասկանում է, որ գոնե զրոյական կետի հասնելու համար լուրջ երկար պայքար է սպասվում։ Մենք հասնելու ենք այդ զրոյական կետին և առաջ ենք գնալու Հայաստանը ապրելու է, հայրենիքս ծաղկելու և հզորանալու է, Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, և այդ ապագան առանց Քոչարյանը լինելու։ Նարին Փայլակյան։ Հայկական հանրությունը հուսահատության և երկրպագության պարզունակ ակցանում։ Հայաստանը կանգնած է մի շարք սկզբունքային հարցերի վերաբերյալ խորքային քննարկումների և դիրքորոշումների ձևավորման հրամայականի առաջ։ Այդ խնդրի լուծմանն ուղղված ջանքերի փոխարեն Հայաստանը թաղվել է մեդիա մանիպուլյացիաների և փորձագիտական պարզունակ էպատաժի ճահիճում։ Դա ճահիճ է, որովհետև այդ մանիպուլյացիաներն ու էպատաժը հայ ժողովրդի երկու ոտքից կախված քարեր են, որոնք քաշում են ներքև, թույլ չտալով ձևավորել առողջ քննարկումների այն միջավայրը, որի արդյունքում էլ կձևավորվի սկզբունքային հարցերի շուրջ հայկական դիմակայության սցենարների համախումբը։ Հայաստանին պետք է ոչ թե մեկ դիրքորոշում, այլ հենց սցենարներ և դրանց գործարկման դրանցով խաղալու ինստիտուցիոնալ սխեմատիկ կարողություններ, բայց դրա համար Հայաստանին պետք է նվազագույնը երկու բան՝ անձնավորված կամ խմբակային ընկալումներից զերծ, մեդիա փորձագիտական նվազագույն մասշտաբ ունեցող միջավայր և քաղաքական ուժեր, որոնք այդ միջավայրից կցանկանա ստանալ ոչ թե այսպես ասած չգրված կամ չգրանցված կուսակցական ադեպտներ, այլ կդիտարկեն այն մտքերի գաղափարների սնուցման աղբյուր իրենց դիրքորոշումները մշակելու ամբողջացնելու համար։ Խնդիրը հերթական անգամ ամբողջ հասակով հառնեց նոյեմբերի 9-ին, իբրև թե սպասվելիք Եռակողմ երկու փաստաթղթերի ստորագրման մասին անանուն տեղեկատվության հրապարակումից հետո յուրաքանչյուր այդպիսի հրապարակումից հետո պարզ է դառնում, թե քաղաքականապես որքան որբ է հայաստանյան հանրությունը։ Հիշենք հայտնի հայտարարությունը՝ «Հայաստանը որբի գլուխ չէ», որ վերագրվում է Վազգեն Սարգսյանին։ Դժբախտաբար առնվազն տեղեկատվական անվտանգության մակարդակում ակնառու է դառնում, որ Հայաստանը որբի գլուխ է, որի հետ արտաքին և ներքին մի շարք սուբյեկտներ կարող են տեղեկատվական փորձագիտական մակարդակում անել ինչ ուզում են, որովհետև Հայաստանում ընդհանում է ոչ թե պետականության մարտահրավերների և խորքային խնդիրների քննարկում, այլ ֆուտբոլային երկրպագություն։ Մեկը երկրպագում է այս ուժային կենտրոնին, մեկը այն, ու արդեն նշանակություն չունի, թե ով է երկրպագում շահախնդրորեն, իսկ ով միանգամայն անշահախնդիր և անկեղծ։ Հետևաբար նույնն է, այսինքն
այսինքն խաղից դուրս է մնում Հայաստանը, որովհետև Հայաստանին խաղացող դառնալու համար պետք են խորքային քննարկումներ, ոչ թե կեղծ կամ անկեղծ երկրպագություններ, առ այն թե կողմնացույցի, որ ուղղությամբ է հայկական պետականության փրկությունն ու ելքը, որ ուղղությամբ են մեր դաշնակիցները կամ թշնամիները։ Մինչդեռ դաշնակից կամ թշնամի սահմանելու դիտարկելու համար պետք է նախ հասկանալ սեփական շահերը ժամանակային բազմաշերտ մակարդակում, կարճաժամկետ, միջնաժամկետ և երկարաժամկետ։ Մինչդեռ այստեղ է, որ բախվում ենք հայկական հանրույթի Աքիլեսյան գարշապարին, միջնաժամկետից այն կողմ որևէ դիտարկման և ռազմավարական ծրագրավորման անընդունակության և անկարողության։ Ի վերջո հենց սա է եղել հայկական նորանկախ պետականության գլխավոր խնդիրը, որը հանգեցրել է ծանրագույն և քայլ առ քայլ ծանրացող հետևանքի, երբ այլևս մնում էր հուսահատ կռիվը աշխարհաքաղաքական փակուղում, որին էլ հաջորդում է արդեն հանրությանը հուսահատեցնող կռիվը, թե ով է մեղավոր իրավիճակի այդ օրինակ զարգացման և այդ օրինակ հետևանքի համար, ինչպես դուրս բերել հայկական հանրությանը քայքայիչ հուսահատության և պարզունակ երկրպագության ակցանից և ձևավորել սառը և հաճախ թեկուզ դառը, սակայն իր ռացիոնալության և պրագմատիզմի մեջ խիստ, անհրաժեշտ և օգտակար քննարկումների միջավայր։ Անկասկած է, որ այդ հարցի պատասխանը գտնելու համար խիստ անհրաժեշտ է նոր հասարակական քաղաքական վերնախավի ձևավորումը։ Սիմոնյանի խոսքերը մեջ կարծում ենք այդ հարցում արտախորհրդանական ընդդիմության մասնակցությունը եւս պետք է լինի եւ այդ հանձնաժողովի գործունեությունը չպետք է սահմանափակվի ազգային ժողովում այսօր ներկայացված կուսակցությունների մասով հայկական ժամանակի հրապարակումից մեջ բերեցի կխնդրեմ ներկայացնել թե ինչ է կարել որ արտախորհրդանական ուժերը ներգրավեն ես ձեր հարցի առաջին մասին անդրադառնամ նախ ես լրագրողի հարցին կոնկրետ լրատվամիջոցի հարցադրմանը չպատասխանելը որևէ կերպ ճնշում լրատվամիջոցի նկատմամբ չեմ կարող դիտարկել եւ ես նշեցի որ Երևան թե լրատվականը բացի նրանից ու հիմնականում պայմանավորված նրանով որ սպասարկում է Քոչյանի քաղաքական շահերը Ռոբերտ Քոչյանի ներեւություն պարոն Անդրանիկ Քոչյան Ռոբերտ Քոչյանի քաղաքական շահերը կարմիր գծեր է հատել անձնական բնույթի տարբեր մեկնաբանություններ եւ այլն այսինքն ես չեմ կարծում որ Երևան թե օրինակ կարող կարելի համեմատել ձեր լրատվամիջոցի հետ, դրանք իրարից էականորեն տարբերվում են եւ մեր որոշումը պատասխանել այդ լրատվամիջոցի հարցերին պայմանավորված է այդ լրատվամիջոցի անբարեխիղճ գործունեությամբ։ Շնորհակալություն։ Ձեր հարցին թույլ տվեք պատասխանեն հարցին։ Պարոն Գերոսյան, կարծում եմ դուք որևէ խնդրեմ չեք ունեցի ինձանից ցանկացած մեկնաբանություն ստանալու, գոնե դուք։ Եվ այդ հարցի շրջանակում էլ կարող եմ ձեզ ասել, որ գտնվել է իրավական այն լուծումը, որը հնարավորություն է տալու արտախորհրդանական ուժերի եւ անհետ կորածների զովացների ծնողների կողմից ներկայացիչ ունենալու աշխատանքի, որը որոշակի ձևաչափի շրջանակներում։ Եվ երբ որ մենք արդեն կհայտարենք աշխատանքի սկսելու մասին սկզբի մասին հայտարարություն կանենք, նաև կասենք, թե ինչ ձևաչափով են մասնակցելու արտախորհրդանական ուժերը։ Այն ժամանակ, երբ որ պարոն Սիմոնյանը դա ասել էր, իրականում այն ժամանակ մենք չենք գտել, թե իրավական ինչ ձևաչափ եւ ինչպիսի ներգրավվածության մասին է խոսքը գնում։ Այսօր մենք դա ունենք, եւ չմոռանանք, որ սա այն հանձնաժողովն է, որը այլ ձև է ձևավորված, այսինքն սա սովորական քնիչ հանձնաժողովից տարբերվում է դրանով, որ սա նաև սահմանադրական պահանջ է, այսինքն կոնկրետ պաշտպանության և անվտանգության հանձնաժողովն է իրավասու այսպիսի հարցերի ուղղությամբ քնիչ հանձնաժողով ձևավորելու և իրականացնելու հստակ ժամկետներում։ Շնորհակալություն։ Վերջին հարցը շատ կարճ խնդրում եմ։ Շնորհակալություն Անահիտ Հովանեսյան Երկիր Մեդիա նախ մեկ ճշտում պատգամավորներից Երկիր Մեդիայի հարցերին պատասխանում եք թե ոչ եւ եթե այո ապա կրկնեմ Երևան թդեի իմ գործընկերոջ հարցը Արմեն Գրիգորյանի ասածը խնդրում եմ մեկնաբանեք ինչ դրական ազդակներ եք սպասում Ադրբեջանից մասնավորապես դելիմիտացիայի եւ դեմարկացիայի հարցերում շնորհակալություն Դրական ազդակներ նախ պետք է ակնկալենք մեր իշխանություններից Եվ բնականաբար գիտեք, որ գնում է բանակցային գործընթաց, եւ ունենք խնդիր նաեւ ձեր գործընկերոջ հնչեցրած հարցի տիրույթում, այսինքն այդ սահմանային այդ հատվածը, եւ շատ լավ գիտեք, որ շրջասող ճանապարհի աշխատանքները կավարտեն նոյեմբերի վերջին, եւ մենք այդ խնդիրը կլուծենք եւ կանցնենք արդեն այն հիմնական խնդրին, որի մասին դուք հնչեցրեցիք դեմարկացիա եւ դելիմիտացիա, որտեղ առանց դրա մենք առաջ չենք գնա սահմանային մեր կահավորանքը ինչպիսին պետք է լինի եւ սահմանը ինչ ձևաչափով պետք է պաշտպանված լինի։ Շնորհակալություն։ Ժամանակը սպառված է, շնորհակալություն։